կապված գործ Արմեն Ավետիսյանի, Արմեն Ավետիսյանի հետ կապված հարուստ իրական գործը նախաքննության փուլում է դրվում, եթե զասերան նախաքննության ընթացքում Արմեն Ավետիսյանի ընտանիքը, այսինքն եթե չեմ սխալվում որդին դիմել է պետությանը, պետմիտի կառավարման հարցությանը և Վարդազուրի Գոլդեն Պելես հյուրանոցը նվիրաբերելու ցանկություն է հայտնել, նվիրաբերել է պետությանը և այդ գործընթացը դնում է, քրեական գործը իր հունով շարունակում է քննվում է, ճիշտ ասած չգիտեմ այս պայմանում ինչ վիճակում է, բայց եթե պետության արդեն անցնել, երևի թե հայտարարություն կլինի։ Բայց քաղաքական կառավարությունը նվիրատվել է։ Պետ գույքի կառավարությունը։ Չէ, քաղաքական որոշման մասին էր խոսքը ասում։ Այո, չէ, նվիրելով չէ, ուրեմն քրեական օրենքում կան համապատասխան հոդվածներ, որով համանվում է, եթե պետությունը հաստատ մնացը վերականգնություն, քրեական գործի հետաքննությունը կարճ մի քրեական գործ